analitic e mofel israelian, paro stepanian ducnor hosetic varkiri spasarkman, jamgeti masin. Pastor asta a smat vor cam banker, vor rang vor ce ne dați că jamgetnere. Kentrora cam bank narciok, așa tu mai bankeri het vor ne rang nu pesc în anait cale, iar arcea cum ai tinara vor uciune, nu li-a zăruciune. Շնորհակալեմ, ես չասեցի չեն հետաձգել, ես ասեցի կամ վանկերի վարկային կազմակերպություններ, որոնք որ հայտարարեցին, միանշանակ ասենք մի քանի ամսով, 1-2-3 ամսով, օրինակ հենց հաճախորդների պարտավորությունների չկատարման հնարավորության մասին, բայց կան վանկեր, որոնք ցմոտեցում am վարկային կազմը, որոնց մոտեցումը հետևյալն է, ըստ էության վերջում գալիս են բոլորը նույն բանի, որ անհատական մոտեցում պետք է ուրեմն իրականացնել հաճախորդների հետ, որովհետև տեսեք, եթե մենք այս կանոնից շատ ենք հեռանում, ապա որոշակի ռիսկեր ավելանում են ֆինանսական համակարգը, որովհետև ոլորտը գիտեք, որ համակարգը միջնորդի դեր է կատարում, այսինքն վերցրած դեպոզիտներ, որը որ պարտավոր է ամեն ամիս 100% վճարել, եթե դեպոզիտները ուզում են վերադարձնել, և ուրեմն վարկային պորտֆել, որտեղ նա տոկոսներ է ստանում, որպեսզի վճարի այստեղ. Եվ մենք կոչ ենք արել նաև բոլորին հաճախորդներին, որոնք այսօր դժվարությունները չունեն, այսինքն այնպիսի ոլորտներում են, որտեղ նույնիսկ հնարավոր է իրենց շրջանառության աջ տեղի ունենալ կամ էական նվազում տեղի չունենալ, իրենց պարտավորությունները կատարեն, որպեսզի մեր այդ համերաշխության սկզբունքով բանկերը այն բոլոր հաճախորդներին, որոնք որոշակի դժվարություններ ունեն, կարողանան թիրախավորված օգնություն ցուցաբերել։